Nur der Künstler kann den Menschen nach dieser Katastrophe das Gespür für ihre Freiheit zurückgeben. Հայացքդ երբեք մի շրջիր էպիկական դրաման ներկայացնում է արևելյան Գերմանիայում բնակվող երիտասարդ նկարչի կյանքի պատմությունը։ Նացիստների իրագործած հակամարտկային դաժանությունների եւ կոմունիստական վարչակարգի քաղաքական հալածանքների արդյունքում ընտանիքի անդամներին կորցրած Քրտը հետպատերազմյան Գերմանիայում փորձում է արվեստի օգնությամբ վերագտնել կյանքի իմաստը։ Ես ոչ մի արժեքավոր կտավ չեմ ստեղծել։ Օսկարակիր կինոռեժիսոր Ֆլորիան Հենկել վոն Դոնելսմարկի խոսքով բռնապետական վարչակազմը որպես կանոն փորձում է լիակատար վերահսկողության տակ առնել արվեստի ոլորտը։ Պատճառն այն է, որ արվեստը ներազդում է նախ եւ առաջ մարդու հոգու վրա, ձևավորելով նրա հոգեկերտվածքն ու մտածողությունը։ Իսկ երբ բռնապետական իշխանությունը վերահսկում է արվեստի դաշտը, արվեստն այլևս արվեստ չէ։ Հետադարձ հայացք նետելով սեփական փորձառությունների եւ իր ընտանիքի անցածողը վրա կինոռեժիսորը ֆիլմում ցույց է տալիս կապիտալիստական արևմուտքում հայտնված իր գլխավոր հերոսի փորձառությունները։ Ասպասելերեն ընձեռված ազատությունը լի է տագնապներով։ Դու որոշ առումներով նույնացնում ես քեզ հերոսի հետ, զգում ես նրա վախերն ու հույզերը, մահվան ու ստրկության զգացողությանը հակադրվող քաոսի եւ հուսահատության զգացմունքները, որոնք հայտնվում են ազատության հետ։ Պավել Պավլիկովսկու համանման ուղերձով նկարահանված Սառը պատերազմ ֆիլմը ցույց է տալիս ամբողջատիրական համակարգի թողած ծանր ազատությունը մարդու հոգեկերտվածքի վրա։ Օսկարի նոմինացված Սառը պատերազմում իրադարձությունները զարգանում են կոմունիստական Լեհաստանում։ Վոն Դոնելսմարկի «Հայացքդ երբեք մի շրջիր» ֆիլմի գլխավոր հերոսի Քրտի նման Սառը պատերազմի գլխավոր հերոսները, երաժիշտները Զուլան և Վիկտորը 1960-ականներին ներգաղթում են արևմտյան Եվրոպա։ Բազմաթիվ ներգաղթյալների նման նրանք նույնպես առարեսվում են նոր իրականության մեջ հաճախ հանդիպող երևույթների հետ՝ օտարման զգացողության ու ինքնության ճգնաժամին։ Մեքսիկացի ռեժիսոր Ալֆոնսո Քուարոնի Ռոմա կինոնկարը, որը պատմում է 1970-ական թվականներին մեքսիկական ընտանիքի դրամատիկ ճակատագրի մասին, ընդգրկված է Օսկարի 10 ամանակարգերում, այդ թվում տարվա կինոնկար ամանակարգում, և ըստ կինոքննադատների հաղթանակի հավակնորդ ֆիլմերի առաջատարն է։ Ալֆոնսո Քուարոնը դերաբաշխման ժամանակ միտումնավոր ընտրել է դերասանական փորձ ունեցող անձանց և հրաժարվել դերասանական խաղի թատերական ձևից հոգուտ ավելի բնական կատարման։ Ռոմա կինոնկարում գլխավոր հերոսուհու Կլեոյի կերպարը մարմնավորած Յալիտա Ապարացիոն նույնպես դերասանական փորձ ունի։ Ամերիկյան կինոակադեմիան ինչևէ սովորական տնային տնտեսուհու կերպարի մարմնավորման համար Ապարացիոյին ներառել է Օսկարի լավագույն դերասանուհի ամանակարգի հավակնորդների ցանկում։ Յալիտա Ապարացիոն Ամերիկայի ձայնին տված հարցազրույցում ընդգծել է այն կարևոր և պատասխանատու դերը, որը տնային տնտեսուհիներն ունեն Մեքսիկայում։ Նա նաև շնորհակալություն է հայտնել Ալֆոնսո Քուարոնին ֆիլմի ռեժիսորին նրանց իրավունքների մասին բարձրաձայնելու և առկա խնդիրների վրա լույս սփռելու համար։ Նշենք, որ հաշվի առնելով վերջին տարիների քննադատությունների ալիքը, ամերիկյան կինոակադեմիան ջանքեր է գործադրում, որպեսզի ֆիլմերի ընտրությունն իրականացնող ժյուրին այսուհետ լինի ավելի երիտասարդ, իսկ էթնիկ և ռասայական փոքրամասնություններն ու կինոյի արտասահմանյան մասնագետներն առավել լայնորեն ներկայացված։ Օսկար 2019-ի լավագույն օտարալեզու ֆիլմ ավանակարգում ընդգրկված ֆիլմերն են։ Կապերնաում, Լիբանան։ Սառը պատերազմ, Լեհաստան։ Հայացքդ երբեք մի շրջիր, Գերմանիա։ Խանութի գողեր, Ճապոնիա և Ռոմա, Մեքսիկա։